Հայաստանի մարզերից մեկում դպրոցում 10-ամյա երեխայի վրա հարձակվել են, քարերով ու ոտքերով ծեծել։ Երեխան դեռ դպրոց չի գնում կապտուկների ու հոգեբանական վատ վիճակի պատճառով։ Այս դեպքը մեկն է մեր շրջապատում ամեն օր կատարված բազմաթիվ նմանատիպ դեպքերից, հատկապես աշակերտների շրջանում։ Ինչի հետևանքով է այս բացիթողի վիճակը, ինչպես է դա ազդում երեխաների վրա, ինչու են դառնում անողոք միմյանց նկատմամբ և որտեղ է սկսվում խնդիրը՝ տանը, դպրոցում, թե սոցիալական միջավայրում։ Հարձակվեցին վրես քարերով, ոտքերով, մեկ էլ ձեռքերով։ Մի քանի օր է մարզային քաղաքներից մեկում բնակվող 10-ամյա տղան դպրոց չի գնում։ Դեռ թարմ են մարմնի կապտուկները։ Դասընկերները դպրոցում դաժանորեն ծեծել են նրան։ Դասարանում ասեցինք դասատուին կարա է գնալ շուտ դուրս ջուր խմել, գալ, ասեց գնա։ Ինձ քֆուր տվեց, խաթմանվել է։ Իրանք ովքեր են, քո դասընկերներն են։ Մեկը իմ դասընկերն է, մեկը այն երկուսն է իրար աղբեր են։ Երեք հոգի։ Հա։ Դու գնում էիր ճանապարհին քեզ տեսան։ Հա։ Հետո։ Ու հարձակվեցին վրես։